ի նախարարը վերջին շրջանում վերակտրում են եւ վերջին օրերի տվյալներ եք ապացուցի ասեք ինչ գիտեք մենք ունենք այսպես կայուն վերջին մեկ շաբաթը եթե համեմատենք դրա նախորդ շաբաթի հետ գրեթե նույն ցուցանիշները ունենք դիկին նախարարը դա լավ է թե վատ է ինչպես կգնահատեք դա գիտեք գնահատենք որ կայունացում է այսինքն շարունակական այսպես թրիչկաձև աճը չունենք։ Իսկ օրինակ ընտրությունները ինչպես կանդրադառնան, եթե դրանք լինեն, ինչպես կանդրադառնան այս վիճակի վրա։ Դե իհարկե, միանշանակ պետք է պահպանենք ուրեմն հակահամաճարակային միջոցառումները եւ փորձենք։ Դե համարում եմ, ես ասեմ, որ օրինակ ճիշտ է, չէի նկատել, որ այստեղ շատ մարդիկ չեն գրում դիմակներ, բայց միանշանակ կախված է վարքագծից։ Գիտեք, շատ դժվար է պրոյեկցել կամ կանխատեսումներ անել, որովհետեւ բազմաթիվ գործոններից է կախված։ Եթե պահպանենք կանոնները, եթե բավական դեռ 2-3 ամիս ժամանակ ունենք, չնայած շատ արագ է ժամանակը, բայց նաև ինչ որ առումով պատվաստանները առաջ կգնան, եւ հնարումս լավ պիտի կազմակերպվի։ Այսինքն ամեն ինչ ելի թողնվում է հասարակության պատասխանատվության վրա, թե ոնց կորոշի հասարակությունը։ Այսինքն այդ համաճարակային կանոնները պահի, չպահի, կրել, չկրել։ Տեսեք, կա կանոն, կանոնը պահպանում ենք, կանոնը չենք պահպանում, դրա կա նաեւ ուրեմն վերահսկողություն, տուգանուն եւ այլ մեխանիզմներ։ Շատ շնորհակալ եմ։ Ժամանակին վերջի հարց էլի, եթե կարելի է, մահացողների տարիքը նշվում է ձեր նախարարության հրապարակած ստատիստիկայում, հիմա չի նշվում, թե և հասարակությունում տենց խոսակցություններ կան, որ ավելի երիտասարդ մարդիկ են մահանում եւ այլ, դուք հետեւում եք այդ ստատիստիկային ինչպես։ Միանշանակ մենք մի շարք այսպես ուրեմն ստատիստիկ տվյալներ միշտ հետեւում ենք, բայց դրանք անընդհատ օրեկան թարմացման առումով նպատակահարմար չեն գտնում։ Այդ երիտասարդ մահերի կա թե չէ։ Չասեմ այսպես կոնկրետ նման ցուցանիշ է, ինչ կոչեմ, բայց եթե հետաքրքիր է այդ ստատիստիկ վան միանշանակ կհրապարակեն։ Նախարար, այս պահի պատկերը ինչ է վկայում, արտահերտ ընտրությունները հնարավոր է այնուամենայնիվ չեղարկվեն։ Չեմ կարող ասել նման բան։ Գիտեմ, մեկ ճշտող հարց եմ ելուզում տամ։ Կներեք, 600-ը չափաբաժնի մասով ասացիք 60 տարեկանից բարձր էր։ Նկատի ունեք բուժաշխատողների շրջանում 60 տարեկանից բարձր։ Չէ, տեսեք, նախ 65 եւ երկրորդը խմբերն են։ Բուժաշխատողներ, անկախ տարիքից, 65 տարին լրացածներ եւ խրոնիկ հիվանդություններով ուրաման հիվանդներ, որոնք որ էլի տարիքային սահմանափակում չկա։ 60 տարին լրացածներին ինչպես է կընտրել։ Ոնց էք էլի այդ 600-ը ինչպես։ Նայեք, անգամ մինչև պատվաստանյութը բերելը մենք ունեինք որոշակի հերթագրված ուրեմն քաղաքացիներ, որոնց ըստ հերթագրման կանչել ենք, բայց դրանք շատ փոքր թիվ են կազմում, որտեղ մեր հիմնական այսպես նպատակը եղել է կովիդ կենտրոններում աշխատող բժիշկների միջին բուժական կողմնակի ազդեցություններ ունեն դիկին Ավանեսյան պատվաստումներից հետո։ Ընդհանրապես պատվաստանյութերը, ուրեմն առաջին եւ երկրորդ ուրեմն ներարկման ժամանակ այնտեղ նշված են բոլոր պատվաստանյութերը ունեն հստակ նշված իրենց կողմնակի ազդեցությունների մասին տեղեկատվությունը եւ դա մինչեւ պատվաստում իրականացնելը բուժաշխատողը պարտավոր է դրա մասին տեղեկատվել նաև քաղաքացուն, հիմնականում դրանք թեթև ջերմություն, մկանացավ եւ մի շարք այլ այսպիսի նախորդակի։ Այո, ԴՆԹ փորձարկումների հետ կապված զոհվածների մարմինների, այս դեպքում էլի կան դեպքեր, որ ծնողները չեն վստահում ու ուղարկում են արտերկիր։ Ինչու է պատկերը այսպիսին։ Եվ այդպիսի դեպքեր շատ կան, որ ուղարկում են դրսում։ Նման դեպքեր շատ չկան, բայց իհարկե դա մարդու իրավունքն է եւ մենք միանշանակ որևէ խնդիր չունենք, ուղարկում են, մենք եւս աջակցում ենք, որպեսզի ամբողջ պրոցեսը արագությամբ եւ այսպես կազմակերպվի եւ մարդիկ հստակ ունենան պատասխաններ, մինչեւ այս պահը արտերկրում իրականացրած փորձակնությունների եւ մեր կողմից իրականացված փորձակնությունների արդյունքները իդենտիկ նույնն են եղել։ Դեկին ասեմ կներեք, էլի 600 չափաբաժնի մասով ունենք, գիտեմ գուցե քիչ է չափաբաժինը իհարկե, բայց քանի Երևանում, քանի բուժաշխատող է արդեն պատված։ Չեմ կարող ասել, էլի այսպես թե քանի բուժաշխատող, քանի 60, չեմ կարող ասել։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։